Ողջույն հարգելի բուժաշխատողներ, ուզում եմ խոսել մի շատ կարևոր խնդրի մասին, խոսքը վերաբերվում է բժշկական կենտրոններում այսօր տիրող մի արատավոր երևույթի մասին, երբ որ տնօրենները հրավիրում են բուժաշխատողներին խորհրդակցությունների եւ այնտեղ, այսպես ասած, սպառնում են, ասելով, որ սա է մեր առողջապահական համակարգի վիճակը, սա է հիմնադրամի փոխհատուցումները կարգը եւ եթե դուք գտնում եք, որ չպետք է ուրեմն աշխատեք, դիմումներ գրեք, գնացեք, իսկ եթե դուք աշխատելու եք, ապա սպառնում են, որ հանկարծ չլինեն բողոքներ, սոցցանցերում հրապարակումներ, մի խոսքով սուսուփուս նստեք եւ աշխատեք։ Իրականում ուզում եմ բոլոր հաստատությունների տնօրեններին ասել, որ դուք չեք որոշում մարդիկ, բուժաշխատողները, որտեղ բողոքեն, դատարանում, տեսչական մարմնում, թե սոցցանցերում եւ չի կարելի նման ձևով, այսպես ասած, սպառնալ առողջապահական համակարգի աշխատակիցներին։ Ստացվում է, որ այս մարդիկ մեկ այսպես ծանր աշխատանք են կատարում իրենց աշխատանքային գործունեության ընթացքում, բազմաթիվ են հիվանդների քանակները, այսպես հերթեր են, ծանրաբեռնված են, թղթաբանությունը շատ, դրա հետ մեկտեղ էլ ադմինիստրացիայի տնօրինության սպառնալիքները։ Եվ խնդրում եմ մեր բուժաշխատողներին, որ եթե ունեք նմանատիպ ուրեմն սպառնալիքներ, եթե ունեք աշխատանքի ազատման դեպքեր, ապա գրեք ինձ անձնական նամակով եւ մենք ձեզ մենակ չենք թողնի ձեր իրավունքի պաշտպանության հետ կապված եւ մենք կլինենք ձեզ աջակից, նեցուկ։ Եվ ուզում եմ հատուկ անդրադառնալ Արմենիա բժշկական կենտրոնի տնօրինությանը։ Ըստ ինձ հասած տեղեկությունների, երեք դուք արել եք խորհրդակցություն, որտեղ բուժաշխատողներին հայտարարել եք, որ եթե տեսնեք սոցցանցերում որևէ գրառում իրենց աշխատավարձերի հետ կապված, ապա հերիք չի կազատվի այն բուժաշխատողը, որ կատարել է գրառումը, նաև կազատվի այն բաժնի վարիչը, որտեղ աշխատում է այդ բուժաշխատողը։ Սիրելի Արմենիա բժշկական կենտրոնի տնօրինություն, եթե դա այդպես է, շատ վատ է։ Եթե դա այդպես չէ, ապա ակնկալում եմ ձեր հերքումը։ Կարծում եմ, որ դուք ձեր խորհրդակցությունների ժամանակ պետք է լինեք ավելի կոռեկտ, պետք է լինեք ավելի զուսպ եւ ձեր արտահայտությունները պետք է լինեն օրենքով սահմանված կարգով եւ անգամ եթե դուք ձեր մտքի ծայրով մտածում եք մի բան, որը որ օրենքի մեջ չի տեղավորվում, ապա դա այսպես on-line ռեժիմով ինձ տեղեկացնում են եւ ոչ միայն ինձ, այլ մարմիններին նույնպես։ Այնպես որ եղեք ավելի ուշադիր, եղեք զուսպ եւ միայն մտածեք օրենքով սահմանված կարգով։ Իսկ ինչ վերաբերվում է Արմենիա բժշկական կենտրոնի գործադիր տնօրենին, որը որ դիրքավորված է որպես ընդդիմադիր տարիներ շարունակ եւ օգտվել է տասնյակ տարիներ այն կուսակցության բարիքներից, որին որ հարում է, ուզում եմ ասել, որ հաստատ այդ կուսակցությանը չի սազում, որ դուք պետք է լինեք նրա անդամը եւ կանգնեք եւ բուժաշխատողներին սպառնաք։ Կողմնորոշվեք դուք ընդդիմադիր եք, թե ոչ, կողմնորոշվեք դուք կատարում եք այդ ապօրինությունները,
թե ոչ։ Եվ ես ունեմ հայտնի խոսք քաղաքական առումով եւ ասում եմ հարգելիս կիսով չափ հղի չեն լինում, այնպես որ որոշեք դուք ընդդիմադիր եք թե ոչ։ Շնորհակալ եմ, սիրելի բուժաշխատողներ, դուք մենակ չեք, մենք ձեր կողքին ենք եւ եթե կլինեն խնդիրներ, որոնք որ կգտնեք, որ մեր աջակցության կարիքը կա իրավունքի պաշտպանության հետ կապված, բաց ենք քննարկման համար։ Սպասում եմ ձեր նամակներին։ Շնորհակալ եմ։